Ինչպես արդեն հայտնի է, Ուժեղ Հայաստան կուսակցությունը երեկ փակ համագումար է անցկացրել։ Անցկացված համագումարի արդյունքում հաստատվել է նախընտրական ցուցակի առաջին 30 թեկնածուները։ Այժմ բաց հրապարակված է առաջին 15-ի անունները։ Ցուցակը գլխավորում է Նարեկ Կարապետյանը, այնուհետև երկրորդ համարը Արամ Վարդևանյանն է, երրորդը՝ Գոհար Մելոյանը, չորրորդը՝ Դավիթ Ղազինյանը, հինգերորդը՝ Ռուբեն Մխիթարյանը, վեցը՝ Արեգա Հովսեփյանը, յոթը՝ Մամիկոն Ասլանյանը, ութը՝ Հայկ Ֆարմանյանը, ինը՝ Մարիաննա Ղահրամանյանը, Աշոտ Ֆարսյանը, 12-րդը՝ Իրինա Յուլյանը, 13-րդը՝ Էդգար Ղազարյանը, 14-րդը՝ Տիգրան Աբրահամյանը և 15-րդը՝ Լենա Մաթևոսյանը։ Այս կազմը վերլուծելով կարելի է ենթադրել, որ Ուժեղ Հայաստանը նպատակ ունի ձևավորել թիմ, որը կհամադրի փորձառու քաղաքական գործիչներին և նոր դեմքերին, փորձելով գրավել ընտրողների լայն շերտերի վստահությունը։